Բարի երեկո, հիմնական թողարկումը եթերում Էպիկենտրոնն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը, այս եթերաժամին դիտեք. Չանթամակցելու կոչ պատգամավորներին, ինչպես է ազգային ժողովի նախագահը, որակում առանց թույլ տվության խորհրդարանում թրուցիկ բաժանելը. Արդյոք անխուսափելի է եվրասիական թանկացումը, ինչի պետք է պատրաստ լինի հայ սպառողը։ Թանկացումներ զգալի և շոշափելի Հայաստանի Հանրապետության անդամակցության պարագայում տեղի չի ունենալու։ Ինչքան որ ես ամբիոնից պնդում եմ, որ չի թանկանալու, թանկացել է։ Հայկական դրամի գահավեր Վայրեջքը, ով է պատասխանատու Հայաստանի դրամային համակարգի կոլապսի համար։ Կենտրոնական բանկի հայտարարությունը մենք տեսանք, բայց դա մեզ չբավարարեց։ Եղվարդի մանկապարտեզում թունավորված երեխաների թիվը ընդհուպ մոտեցել է 100-ի, միթե անհնար է պարզել թունավորման պատճառը, պարզե միայն հետևանքը՝ դիզինտերիա։ Հավոք սրտի 4-ը մանկապարտեզի աշխատողել են վարակվել։ Հայկական լավաշը հայկական է արդեն պաշտոնապես, ՅՈՒՆԵՍԿՕ-ն լավաշը գրանցել է որպես հայկական հնագույն ավանդույթ և մշակութային դրսևորում։ Ադրբեջանցի հարևանները բարձրացրեցին մեծ կամպանիա։ Ազգային ժողովը շարունակում է քննարկել Եվրասիական տնտեսական միությանը վերաբերող պայմանագիրը, հաշվի առնելով արդեն այսօր շուկայում նկատվող գնաճը, պատգամավորները մտահոգություն են հայտնել։ Հնարավոր է, որ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելուց հետո ապրանքները ավելի թանկանան։ Կառավարության ներկայացուցիչն ասել է, որ գնաճ կարող է լինել, սակայն դա կլինի վերահսկելի, չի լինի շոշափելի և չի տարածվի առաջին անհրաժեշտության լայն սպառման ապրանքների վրա։ Անընդհատ երկխոսության պատրաստակամության մասին խոսող քաղաքական մեծամասնությունն այսօր մերժեց ոչ իշխանական պատգամավորների նախաձեռնությունը ընտրական օրենսգրքի բարեփոխումներ կատարելու վերաբերյալ ազգային ժողովի որոշում ընդունելու մասին։ Կողմ 54 դեմ 59 ձեռնպատճոց որոշումը չի ընդունվել։ ԵՏՄ փաթեթը ներկայացնող ֆինանսների փոխնախարարի պարզաբանումները Հրանտ Բագրատյանի ասելով տնտեսագիտության հետ կապ չունեն, հետևաբար հարցերը բազմաթիվ են։ Ես ունեմ 44 հարց, բայց 4-րդ հարցը ինչ է նշանակում, որ հետայիսու Հայաստանում կներդնեն ավելի շատ, դուք այդպիսի միտք ասեցիք, քանի որ մենք այլևս ներկայացնում ենք 180 միլիոն դոլարանոց շուկա։ Եվրասիական տնտեսական միության անդամների համեմատ Հայաստանի Հանրապետությունում գործարար միջավայրի բարելավման գործակիցները ավելի լավն են։ Այն ընթացքում, երբ Կարայանը պատասխանում էր Բագրատյանի հարցին, Զարուհի Փոստանջանը ազգային ժողովի դահլիճում ԵՏՄ պայմանագիրը չվավերացնելու վերաբերյալ Պարույր Հայրիկյանի կոչի տեքստն էր բաժանում, Գալուստ Սահակյանի խոսքով առանց թույլ տվության։ Վերջացրեք ձեր ապօրինի գործունեությունը։ Սակայն ազգային ժողովի նախագահությանն էլ տեքստ բաժին հասավ։ Պատգամավորներին ամենահետաքրքրողը, որ ապրանքները կարող են թանկանալ, որ ապրանքների մաքսային դրույքաչափերն են ավելանալու։ Ֆինանսների փոխնախարարն ասաց, որ եթե ամբողջական ցանկը թվարկի, 40 րոպե կտևի։ Որ ապրանքատեսակներն են, որ հստակ թանկանալու են, կամ էլ ասեք, որ չեն թանկանալու, մենք ասենք, որ են թանկանում։ Թանկացումներ զգալի և շոշափելի Հայաստանի Հանրապետության անդամակցության պարագայում տեղի չի ունենալու։ Այո, կարող է որոշակի թանկացումներ տեղի ունենալ պատրաստի կահույքի մասով, ներմուծման դեպքում, բայց դա չի կարող զգալի ազդեցություն ունենալ մեր տնտեսության վրա, որտեղ մենք ունենք համարժեք տեղական արտադրությունը։ Ինչքան որ ես ամբիոնից պնդում ա եղել, որ չի թանկանալու, թանկացել ա։ Սուրեն Կարայանը շեշտեց, որ մաքսատուրքերի ավելացումը դեռ չի նշանակում պարտադիր գնաճ, այստեղ խոսքը բացառությունների ցանկում չընդգրկված ապրանքների մասին է։ Որտեղ որ մաքսատուրքերը բարձանում են, դրա 60-70% Հայաստանի Հանրապետություն վերջի 10 տարիների ընթացքում առհասարակ ներմուծում չի եղել։ Ոնց կարող է, եթե ներմուծում չկա կամ այդ ապրանքատեսակները մենք չենք սպառում, դրա մասով գների թանկացում տեղի ունենա։ Պատգամավորներից բավականին մեծ ջանքեր և ժամանակ պահանջվեցին, որ ֆինանսների փոխնախարարը բացառությունների ցանկում չընդգրկված, այսինքն հունվարի 1-ից հետո բարձր մաքսատուրքով ներմուծվող կոնկրետ ապրանքների անուններ տա։ Ի վերջո ստացվեց։ Դա պլազմասե իրերի պատրաստի արտադրանքներն է, դա կատնամթերքն է, պատրաստի կատնամթերքը երրորդ երկրներից ներկայացնում։ Դա պատրաստի կահույքն է, դա պատրաստի որոշակի աքսեսուարներն են, դա օծանելիքն է, որը թվարկեմ, ասեք։
ԵՏՄ-ը մտնելով Հայաստանը միայնակ չի կարողանա ԵՏՄ-ը անդամ չհանդիսացող երկրների հետ, օրինակ, ազատ առևտրի պայմանագիր կնքել։ Այդ հարցը կլուծվի անդամ երկրների հետ համատեղ, սակայն Վրաստանին սա չի վերաբերում, ազատ առևտրի ռեժիմը մեր հարևանի հետ կպահպանվի։ Եվրասիական տնտեսական միությունը արտոնություններ է խոստանում նաև հայ միգրանտներին։ Այս համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո անհրաժեշտություն չի լինելու բոլոր այն դեպքերում, երբ որ գնում են աշխատանքի համար եւ ունեն աշխատանքային պայմանագրեր, այդ ժամանակահատվածում գրանցվեն, դրա համար կատարեն վճարներ, որը Հայաստանի Հանրապետության դեպքում մոտավորապես կազմում էր, որ տարեկան 15-20 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք մեր արտագնա աշխատողների կողմից գրանցման մարմինների վճարվում էր գրանցման համար այդ գումարն է։ Միգրանտների հարկման ռեժիմներն են փոխվում ԵՏՄ անդամակցությամբ։ Առաջին իսկ օրվանից Եվրասիական տնտեսական միության ցանկացած քաղաքացի, ցանկացած անդամ պետությունով առաջին իսկ օրվանից կհարկվի այն ռեժիմով, ինչ ռեժիմով հարկվում է տվյալ երկրի ռեզիդենտը։ Երրորդ երկրներից ներմուծվող մեքենաների մակսազերծումը առնվազն 5 տարի չի ցանկանա, բայց սահմանվել է նոր կարգ նրանց համար, ովքեր կցանկանան երրորդ երկրից բերած մեքենան Հայաստանից արտահանել ԵՏՄ անդամ երկրներ։ Միջև 2014 թվականի հոկտեմբերի 10-ը ներմուծված եւ մաքսազերծված ավտոմեքենաները կհամարվեն մեր միանալուց հետո մաքսային միության ապրանք, ինչը նշանակում է, որ այդ ավտոմեքենաները ազատ կարող են տեղաշարժվել, վաճառվել եւ այլն առանց մաքսազերծման Եվրասիական միության անդամ պետություններում։ Իսկ 2014 թվականի հոկտեմբերի 10-ից հետո Հայաստան ներկրված մեքենաները չեն համարվի մաքսային միության ապրանք, քանի որ կստացվի, որ ներկրվել են արտոնյալ ռեժիմով։ Այդ ավտոմեքենաները Եվրասիական տնտեսական միության տարածքներ ներթափանցելու համար պետք է վճարեն այն տարբերությունը, որը կա մեր մաքսաթուրքի եւ Եվրասիական տնտեսական միության մաքսաթուրքերի մասին։ Պարզվում է, որ ԵՏՄ հիմքերն իրականում դրվել են 20 տարի առաջ։ 94 թվականին դեռ վավերացվել է տնտեսական միության մասին մի պայմանագիր, որը ուժը չի կորցրել, նկատեց Արծվիկ Մինասյանը։ Սրանով նախատեսված պայմանները շատ ավելի խիստ են, շատ ավելի բարձր ներողություն, ինքնիշխանությունը, եթե այդպեսին կա, ոչնչացնող, քան թե ինչ որ բերվում է հիմա։ Այդ պայմանագիրը դա հիմնականում նպատակադրությունների մասին պայմանագիր է։ Այդ պայմանագրով իմպերատիվ սահմանված չէ, ինչ պետք է արվի եւ ոնց պետք է արվի։ ԵՏՄ անդամակցության վերաբերյալ պայմանագիրը խորհրդանը կշարունակի քննարկել նաեւ վաղը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Խորհրդարանում այսօր հայտարարությունների օրեր հիմնական թեման եղել է դրամի արժեզարկումն ու դոլարի փոխարժեքի կտրուկ բարձրացում, այն հասել է մինչև 474 դրամի։ Երկրի ներսում տեղի ունեցող ֆինանսական շուկայի վիճակը բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը աննախադեպ է որակել, ըստ նրա պետությունը պետք է անհրաժեշտ ռեակցիա ցուցաբերի ստեղծված վիճակից դուրս գալու համար, հակառակ դեպքում ժողովրդի կենսամակարդակի կտրուկ նվազում կլինի։ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության պատգամավոր Վահան Բաբայանն էլ անդրադարձել է օրեր առաջ Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած միջադեպին։ Որոշ իշխանական զանգվածային լրատվամիջոցներ գրել են, թե բարգավաճ Հայաստան կուսակցության ավականու անդամները դեմ են մանկապարտեզների, գրադարանների, աշխատակիցների աշխատավարձի բարձրացմանը։ Բաբայանը հերքել է, ասելով, որ դա ապատեղ է կատվություն է։ Չի կարելի չնկատել այն ֆինանսական երևույթները, որոնք տեղի են ունենում մեր պետության ներսում։ Անհրաժեշտ է համապատասխան ռեակցիա այդ վիճակին դիմակայելու համար։ Հակառակ ազդեցությունը բացասական կանրադառնա սովորական քաղաքացու վրա։ Դրամի արժեզրկման եւ դոլարի կուրսի բարձրացման մասին ասաց ԲՀԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը։ Ակնկալում եմ հանրապետության առաջին դեմքերի ուղերձը ժողովրդին, կոնկրետ կենտրոնական բանկի հայտարարությունը մենք տեսանք, բայց դա մեզ չբավարարեց, գործընթացը շարունակվեց, նա ասեց, որ որոշակի տիրույթում ինքը կայունացել է, բայց փաստորեն մի քանի օրվա գործընթացում դա տեղի չունեցավ։ Կարծում եմ, որ պետք է օպերատիվ կառավարման հրատապ միջոցառումներ իրականացվեն։ Մարդիկ, որոնք դոլարով վարկ են վերցրել, չպետք է տուժեն փոխարժեքի տատանումից, ըմբնում է պատգամավորը։ Պետք է, որ արտահանման օպերատիվ աջակցության կոնկրետ մեխանիզմներ կիրառվեն այստեղ, որպեսզի կտրուկ մենք մեր արտահանման ծավալները ավելացնենք։ Այս իրավիճակում տնտեսական գործընթացները կարծես թե կանգ են առնում, որտեղ ռուսական ռուբլով պայմանագրերը կնքվում են, բայց դոլարով ոչ, եւ առաջանում է վակուում։ Պետք է այնպես անել, որ մեր ժողովուրդը չախկատանա ԲՀԿ-ի տեսակետը ստեղծված իրավիճակի մասին։ Նոյեմբերի 23-ին եւ այսօր դոլարի փոխարժեքն այնպիսի թրիչք է ունեցել, որ չէր կանխատեսել ոչ կառավարությունը, ոչ էլ կենտրոնական բանկը։ Դրա մասին վկայում է 2015 թվականի պետական բյուջեն, որ
հատակ դոլարի փոխարժեքը 414 դրամն է։ ՀԱԿ պատգամավոր Լևոն Զուրաբյանի դիրքորոշումն է դրամ դոլար տնտեսական քաղաքականության մասին։ Փոխանակ ապահովեն դրամի սահուն վերահսկելի և կանխատեսելի արժեզրկումը, ինչը կնպաստեր բիզնեսի համար կանխատեսելի և խրախուսող միջավայրի ստեղծմանը, իշխանությունները ամեն գնով փորձում են արհեստականորեն ուժեղ պահել դրամը։ Ստեղծված պարազիտային տնտեսության մոդելը և վարվող ֆինանսավարկային քաղաքականությունը, սակայն, Հայաստանին խոցելի են դարձնում ֆինանսական շուկայի ճնշումների առջև։ Օրեր առաջ քաղաքապետարանի ավականու նիստի ժամանակ տեղի ունեցած միջադեպը քննարկումների տեղի կտվեց։ ՍԼՄ-ները սխալ տեղեկություն են հրապարակել գրելով, թե ավականու ԲՀԿ անդամները դեմ են մանկապարտեզների, գրադարանների, աշխատակիցների աշխատավարձի բարձրացմանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը դեմ է քվեարկել այն մարդկանց, այն չինովնիկների աշխատավարձների բարձրացմանը, որը այդ որոշումներում կա և այդ որոշումները հրապարակվել էին զանգվածային լրատվության միջոցներում, դրանք էին վարչական շրջանների ղեկավարները, աշխատակազմի ղեկավարները, իրենց տեղակալները, խորհրդականները, օգնականները։ Պարզաբանում ներկայացնելուց հետո նույնպես իշխանական մամուլը շարունակել է տպագրել ստահո տեղեկություններ, պնդում է Բաբայանը։ Զգուշացնում եմ այս ամբիոնից, որ մենք իհարկե այդքան ոչ ժամանակ, ոչ էլ հնարավորություն ունենք այդ մակարդակի մանկլավիկների պատասխանելու, բայց մենք իրենց տերերին ենք զգուշացնում, որ նման շներին քսի տալուց առաջ հասկանան, որ մեր կողմից հարվածը լինելու է շատ ավելի ուժեղ և շատ ավելի հզոր, և այդ հարվածը լինելու է ոչ թե մանկլավիկներին, այլ իրենց տերերին։ Խորհրդարանն աշխատանքը շարունակելու է դեկտեմբերի 3-ին։ Արամ Արարատյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Համաժողովրդական շարժմանը միանալու և Հայաստանում արմատական փոփոխություններ իրականացնելու ճանապարհին պատրաստ են ակտիվ դերակատարում ունենալ նաև Ռուսաստանի Դաշնությունում բնակվող մեր հայրենակիցները։ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանի հետ Մոսկվայում տեղի ունեցած բազմամարդ հանդիպման ընթացքում 1000-ից ավելի մոսկվայաբնակ հայեր մտահոգություն են հայտնել Հայաստանում տիրող աղետալի վիճակի վերաբերյալ, պատրաստակամություն հայտնելով սատարելու հայրենիքում սկիզբ առած համաժողովրդական շարժմանն ու մաս կազմելու համընդհանուր պայքարին։ Քանի որ հանդիպմանը ներկա գտնվելու ցանկություն են հայտնել մեծ թվով հայեր, հետևաբար մեկ անգամ և միևնույն դահլիճում հնարավոր չի եղել հանդիպում անցկացնել նրանց բոլորի հետ։ Այդ իսկ պատճառով Ռուսաստանի Դաշնությունում բազմամարդ հանդիպումների շարքը շարունակական է եղել։ Հայաստանում թափ է արել համաժողովրդական մի շարժում։ Սկսել է 3 քաղաքական ուժերի կողմից, Բարգավաճ Հայաստան, Կոնգրես և Ժառանգություն, բայց բոլորս գիտակցելով, որ սա մի, երկու, երեք, հինգ, տաս կուսակցության խնդիր չէ, սա ժողովրդի խնդիր է, շատ արագ արդեն վերածվել է համաժողովրդական շարժման։ Նա ստացել է անուն, ստացել է ցև, ստացել է բովանդակություն։ Այս շարժումը ունի մի շատ հստակ նպատակ, հստակ խնդիր. հնարավորինս շատ արագ հասնել Հայաստանում արմատական փոփոխությունների, այո, իշխանապողության միջոցով, որովհետև այլ ճանապարհ թերևս չկա։ Շատ ծանր է Հայաստանի վիճակը։ Կանգնած ենք մենք անդունդի եզրին։ Հարկավոր է շատ շտապ իշխանապողություն։ Եթե что-то все какие-то усилия предпринимать, тем более такими, ну, людьми, как Парон Царукян, который много очень я наслышан отсюда. Я 20 лет не был в Армении. Вот в том году был. И очень много слышал, что он сделал для нас, для армян внутри, которые люди имеют возможность и не делают таких дел. Я думаю, да, у него получится. Максимально мы тоже постараемся, чем сможем, помочь в этом нелегком моменте для нашей страны. Мы подрастаем к мастакцелю, если мы подрастаем, им данников мастакцелю ашаржмана. Мы харяник, но мы подавали к Верадаррану. Տեղեկացնենք, որ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանի Մոսկվայում անցկացրած բազմամարդ հանդիպման մասին պատմող առավելամբ տեսանյութը կարող եք դիտել Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Հայաստանի արժույթի շուկայում խայտառակ վիճակ է։ Երևանի գրեթե բոլոր փոխանակման կետերում հրաժարվել են դոլար վաճառել, իսկ գնել են 445 դրամով։ Այսօր 1 դոլարը վաճառվել է նույնիսկ 475 դրամով, որից հետո դադարեցվել է վաճառքը։ Եվրոյի փոխարժեքը հասել է 565-ից 575 դրամի, իսկ ռուբլին վաճառվում է 8.8
8 տասնորդական դրամով։ Փոխարժեքի տատանումը կարճաժամկետ է, հայտարարել է կենտրոնական բանկը և կոչարել զերծ մնալ սպեկուլյատիվ փոխանակումից։ Վերջին մի քանի օրում միջազգային շուկաներում արտարժութային շուկաների մեծ տատանումը նպաստել են ներքին արժույթի փոխարժեքի տատանման աճին։ Կենտրոնական բանկը գնահատում է, որ այդ երևույթները կրում են կարճաժամկետ բնույթ և կարող է կայունացնել շուկայում վիճակը։ Կենտրոնական բանկը այս պահին կոչ է անում զերծ մնալ արժութային սպեկուլյացիաներից և անհարկիի փոխանակումից, քանի որ փոխարժեքի տատանողական վարկագիծը կրում է բարձր ռիսկեր և ակնկալվող օգուտի փոխարեն կարող է հանգեցնել զգալի վնասի։ Գների և ֆինանսական կայունության հետ կապված զգալի ռիսկեր չկան, հայտարարել է կենտրոնական բանկը։ Նայրիտ գործարանի աշխատողներին ազատում են աշխատանքից։ Գործարանի մամուլի քարտուղար Անուշ Հարությունյանն ասել է, որ էներգետիկայի և բնական պաշարների նախարար Երվանդ Զախարյանը նախորդ շաբաթ Նայրիտի աշխատակիցների հետ հանդիպանը հայտնել է, որ գործարանում համաշխարհային բանկն անցեկացնելու տեխնիկական աուդիտ, որը կսկսվի մարտին։ Նախարարն ասել է, որ աշխատավարձի վճարման խոստումը հնարավոր չէ կատարել, որովհետև իրավական հիմքեր չկան։ Նախարարը նաև հայտնել է, որ մինչև տարեվերջի ևս մեկ ամսվա աշխատավարձ կկարողանան մարել, քանի որ առաջիկայում նոր տարի է, իսկ աշխատավարձի մյուս մասի ճակատագիրը անհայտ է։ Երեք հայտնի է դարձել, որ բոլոր աշխատակիցները այսօրվանից ստանում են աշխատանքից ազատման ծանոցագրեր, փետրվարի 6-ից բոլորը կհամարվեն աշխատանքից ազատված։ Նայրիտում լինելու է զանգվածային կրճատում, այնուհետև մոտ 500-ից 700 աշխատողի հետ, ում աշխատանքը կարևոր է գործարանի համար, կկնքվի նոր պայմանագիր, իսկ բարձր աշխատավարձ ստացողների աշխատավարձը կկրճատվի մի քանի անգամ։ Գործարանում 400 000 դրամից մինչև 2 600 000 դրամ աշխատավարձ ստացող 178 աշխատակից կար։ Են ազատվում բոլորը ստանում են կրճատման մասին ծանոթագրեր։ Արդյունքում 500 մարդ նորից պայմանագրեր կկնքվեն այդ 500 մարդու հետ և նորից նրանք կշարունակեն աշխատել։ Գիտեք, գործարանը արդեն 5 տարի է կանգնած է, չի աշխատում և այդքան մեծ աշխատավարձեր վճարել ամեն անգամ անհնար է։ Նախարարը այստեղ գործարանում հանդիպման ժամանակ նա հայտարարեց, որ ամբողջ աշխատավարձի վճարման իրավական հիմքեր չկան և վճարվելու է մեկ աշխատավարձ նոյեմբերի վերջին, ինչը վճարվել է արդեն, և ևս մեկ աշխատավարձ սեպտեմբերին։ Այն 178 անձինք, որոնք ստանում են 400 000-ից մինչև 2 600 000 աշխատավարձ, նրանց աշխատավարձը մի քանի անգամ կրճատվել է, ամենաբարձր աշխատավարձը 600 000-ն է։ Ինչն է նոյեմբերի 28-ին Եղվարդի մանկապարտեզում դիզինտերիայի տարածման աղբյուրը դեռ հայտնի չէ։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության տեսուչները լաբորատոր փորձակնություն են ենթարկել մանկապարտեզի մթերքը։ Կարակը, պանիրը, ձուն և հավը անվտանգ են եղել, իսկ տոմատի մածուկի և խտացված կաթի լաբորատոր փորձակնություն ընթացքի մեջ է։ Նրբերշիկի վարկածը մասամբ հերքվել է, բայց նաև պարզվել է, որ նախադպրոցական ուսումնական հաստատություններում սննդի մեջ երշիկեղեն գործածել արգելվում է։ Տեղական համաճարակը նահանջում է, թունավորվածների թիվը 100-ն անցնում է, 71 երեխա հոսպիտալացվել էր, 2-ը վերակենդանացման բաժանմունքում էր, ևս 31-ը տնային բուժում էր ստանում։ Դիզենտերիա, մահացու համաճարակը ժամանակին հայտնաբերվել է։ Սա կոչվում է կեղտոտ ձեռքերի հիվանդություն։ Համաճարակը հայտնաբերվել է պատճառը ոչ, կասկածի տակ է նրբերշիկը։ Թունավորման նախորդ օրը մանկապարտեզի ճաշացանկում տրվել է մուշ ընկերության արտադրության նրբերշիկ։ Նրբերշիկի վարկածը երևի թե լայն շրջանառություն չստանար, եթե դեպքին զուգընթաց ջրի երես դուրս չգար առողջապահության նախարարի հրամանը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի 2013 թվականի օգոստոսի 12-ի 42-ն հրամանով նախադպրոցական ուսումնական հաստատություններում չի թույլատրվում օգտագործել երշիկեղեն։ Ինչու և ով է հրամանը շրջանցել։ Ու քանի դեռ փորձում ենք ստանալ պատասխանները, սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը հայտարարեց։ Եղվարդի մանկապարտեզից բացի նույն օրը նրբերշիկ է մատակարարվել նաև Կոտայքի մարզի և Երևանի մի քանի այլ մանկապարտեզների։ Եղվարդի մանկապարտեզից բացի վերանշյալ մանկապարտեզներում թունավորման դեպք չի արձանագրվել։ Տրվել են կասեցման կարգադրագրեր բոլոր ընկերություններին մանկապարտեզներին սննդամթերք չմատակարարելու վերաբերյալ։ Մանկապարտեզի մյուս մթերքները՝ կարակ, պանիր, ձու, հավի միս, տոմատի մածուկ, խտացրած կաթ, տավարի միս, ենթարկվել են լաբորատոր փորձակնության։
կարակը, պանիրը, ձուն և հավն անվտանգ են եղել, իսկ տոմատի մածուկի և խտացրած կաթի լաբորատոր փորձակրնությունը ընթացքի մեջ է։ Հանրապետության գլխավոր վարակաբան աշխատանքային պրակտիկայի ընթացքում մանկապարտեզի մասշտաբային թունավորման միայն մեկ դեպք է հիշում։ Սիսյանում էր 5 տարի առաջ։ Թունավորվածներն ընդամենը 27-ն էին։ Թունավորված դաստիարակներ չկային ի տարբերություն եղվարդի դեպքի։ Ցավոք սրտի 4-ը մանկապարտեզի աշխատողել են վարակվել, այդ սնունդից օգտվել են, չգիտեմ ինչքանով է դա բարոյական կամ օրինական, բայց նրանք էլ են հիվանդացել։ Երեխաների մեծ մասը հիվանդանոցից դուրս է գրվել, եւս 2 օր բուժումը կշարունակեն տանը։ Դեզինֆեկցիոն նյութերով սանիտարական մաքրման է ենթարկվելու նաեւ մանկապարտեզը։ Վարակաբանը զգուշացնում է. դիզենտերիայի դեպքում մինչև վերջ ապակինվելը պարտադիր պայման է։ Այդ հիվանդությունը, գիտեք, դաժանությունը նրանում է, որ կարող է ինքը լավ զգա իրան, ոչ մի հիվանդության արտահայտություն չլինի, բայց ինքը լինի այդ հիվանդի բացիլ արտադրողը։ Հիմա մնում է, որ երեխաները բոլորը առողջ մտնեն այն մանկապարտեզ, այդ երեխաների մեջ որևիցե մեկը չմնա առողջ բացիլակիր, որը նույնպես կարող է վարակել մյուսներին։ Ով է ավելի քան 100 երեխայի թունավորման պատասխանատուն, կպարզի քննությունը։ Հարուցվել է քրեական գործ, մեղավորին սպառնում է նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից 500-ապատիկ տուգանք, ազատազրկում առավելագույնը 5 տարի ժամկետով, իսկ պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու դեպքում իրավունքից զրկում, առավելագույնը 3 տարի ժամկետով։ Լուսինե Մուրադյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Վրաստանի ներքին գործերի նախարար Ալեքսանդր Չիկայիձեին։ Նախագահը հույս է հայտնել, որ նրա այցը կլինի արդյունավետ և կնպաստի Հայաստանի և Վրաստանի ոստիկանական կառույցների գործակցության խորացմանը։ Նախարար Չիկայիձեն գոհունակությամբ է արձանագրել, որ Հայաստանի ոստիկանության հետ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը սերտ գործընկերային հարաբերություններ ունի և իր այցի նպատակն է քննարկել գործակցության հետագա զարգացմանը վերաբերող հարցեր։ Զրուցակիցները համակարծիք են եղել, որ երկու հարևան և դարավոր բարեկամ կապեր ունեցող երկրները ժամանակակից մարտահրավերներին դիմակայելու և տարածաշրջանում ընդհանուր մտահոգության խնդիրներին արդյունավետ լուծումներ գտնելու գործում պետք է շարունակաբար զարգացնեն գործակցությունը։ Ռուսաստանի նախագահը Թուրքիա կատարած պաշտոնական այցից հետո հայտարարել է, որ ձեռք է բերել բազմաթիվ պայմանավորվածություններ Թուրքիայի հետ իրականացնելու միջպետական և տարածաշրջանային նշանակության նախագծեր։ Չնայած երկու երկրների նախագահների տեսակետները որոշ հարցերի վերաբերյալ չեն համընկել, նույնիսկ վերջնականապես ձախողվել են մի քանի նախագծեր, բայց Ռուսաստանի նախագահը ճիշտ նույն կերպ, ինչպես մեր դեպքում, ռազմավարական դաշնակից է անվանել Թուրքիային։ Ինչ են քննարկել Վլադիմիր Պուտինն ու Ռեջեպ Էրդողանը, ինչ առաջընթաց ու խնդիրներ կան Մոսկվայի և Անկարայի միջև և ինչ ազդեցություն կարող է ունենալ ռուս-թուրքական մերձեցումը տարածաշրջանի և հատկապես մեր երկրի վրա։ Նարի Հոխիկյանի անդրադարձը։ Ռուսաստանի նախագահը Անկարա ժամանեց դեկտեմբերի 1-ին։ Ճիշտ 1 տարի առաջ այսօրը Վլադիմիր Պուտինը Հայաստանում էր։ Թուրքիայում նրան դիմավորեցին էներգետիկայի նախարարն ու արտգործնախարարության երրորդական կարգի մի քանի պաշտոնյաներ։ Նախագահ Էրդողանն ու վարչապետ Դավութողլուն բարեհաճեցին բարձրաստիճան հյուրին սպասել նախագահի նստավայրում։ 1 տարի առաջ Հայաստանի նախագահը անձամբ գնաց Գյումրու օդանավակայան և այնտեղ դիմավորեց ռազմավարական գործընկերոջը։ Սա դաշնակիցների համեմատական բնութագրի համար։ Мировая аскер. Мы благодарны нашим турецким друзьям за решение по Մենք շնորհակալ ենք մեր թուրք ընկերներին տնտեսական նախագծեր գործարկելու որոշման համար։ Շուտով կսկսենք Թուրքիայի առաջին ատոմակայանի շինարարությունը, որի ներդրումը մոտ $20 միլիարդ է։ Դա ամբողջությամբ կիրականացնի Ռուսաստանը եւ բնականաբար ինքն էլ ամբողջությամբ կտնորինի այն։ Ատոմակայանը կլինի Ռուսաստանի սեփականությունը, այսինքն վճարիր, տիրիր, շահագործիր սկզբունքով։ Այս զուգատիպությամբ ևս մեկ սրտի հովարանք ստացանք, որ նաև Թուրքիայում են ռուսները 100%-անոց սեփականացնում ռազմավարական օբյեկտները։ Մինչդեռ դրանով ավարտվում է ռուս-թուրքական այսպես կոչված առերես բարեկամությունը։ Ավելի քան 3 ժամ տևած դռնփակ բանակցությունից հետո Պուտինն ու Էրդողանը սենյակից դուրս եկան ինքնագոհ, բայց սառը ժպիտով։ Ռուսաստանի նախագահն ավելի անկեղծ էր, խոստովանելով, որ մեծ նշանակություն ունեցող որոշ հարցեր մնացին չլուծված կամ ձախողվեցին։ Դրանցից մեկը 1213 կիլոմետր երկարությամբ տարեկան 63 միլիարդ խորանարդ մետր գազ մատակարարելու համար նախատեսված հարավային հոսք նախագծի տապալումն է։ Ռուսները վերջնականապես որոշեցին հրաժարվել այդ մտքից, մեղքը բարդելով Բուլղարիայի վրա։ Թուրքերը խիստ տխրեցին, որովհետև Սև ծովով անցնող պոտենցիալ գազատարը խոշոր շահույթ էր բերելու այդ երկրին, որի տնտեսությունը կորցրեց մոտ $32 միլիարդ։ Հիմա ստիպված կլինեն ռուսներից գնել 3 միլիարդ խորանարդ մետր ավելի շատ գազ, խնդրելով միաժամանակ նվազեցնել դրա գինը։ Երկարատև բանակցության ժամանակ
Վլադիմիր Պուտինը համաձայնեց անել 6% զեղչ։ Մեր թուրք ընկերների խնդրանքով առաջիկայում թուրքական շուկային մատակարարող գազի ծավալը կավելացնենք, մի քիչ էլ կնվազեցնենք գինը։ Մենք գնահատում ենք գործընկերությունը, դրա համար կնդլայնենք երկնագույն հոս գազատարի ծավալը, բայց մենք ուզում ենք, որ Թուրքիան ավելի հասկանալի քաղաքականություն վարի տարածաշրջանում։ Վերջին միտքը տողերի արանքում ասելով Ռուսաստանի նախագահը զգուշացում արեց թուրքերին, շեշտելով, որ Սիրիան էլ իր դաշնակիցն է և Կրեմլի պաշտպանության տակ է։ Հետևաբար լավ չէ, երբ պարբերական դիվերսիաներ են լինում Սիրիայի և Թուրքիայի սահմանին։ Այդ հատվածով Իսլամական պետության ահաբեկիչներ են մտնում Սիրիա։ Թուրքիայում էլ Վլադիմիր Պուտինին բողոքի ու դժգոհության ցույցերով են ուղեկցել։ Ռուսաստանը զավթի չէ, ձեռքերը հեռու քաշիր գրիմից չենք դառնալու Ռուսաստանի մաս։ Իշխանության թողտվությամբ այսպիսի պաստառներ են թուրք ցուցարարները պարզել Վլադիմիր Պուտինի ավտոշարասյան դիմաց։ Նաիրի Հոխիկյան, Էպիկենտրոն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Պետդումայի վավերացմանն է ներկայացրել Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագրի վավերացման օրինագիծը։ ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցության նպատակը ապրանքների, ծառայությունների, կապիտալի և աշխատուժի ազատ շարժի արգելքների վերացումն է տնտեսության ելակետային ոլորտներում համակարգված, համաձայնեցված կամ միասնական քաղաքականության վարումը։ Միջազգային նորությունները Ֆրիդա Ղազարյանն է ներկայացնում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Թուրքիա կատարած այցի ընթացքում աշխատանքային հանդիպման ավարտին նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ ասուլիս են տվել։ Պուտինը տեղեկացրել է, որ կողմերը համաձայնվել են Թուրքիային մատակարարվող գազի ծավալն ավելացնել 3 միլիարդ խորանարդ մետրով։ Նա նաև տեղեկացրել է, որ հունվարի 1-ից Ռուսաստանը Թուրքիային գազ է մատակարարելու զեղչված գնով։ Հունվարի 1-ից գազի գինն իջեցվելու է 6%։ Կողմերը Թուրքիայում ատոմակայան կառուցելու մասին հուշագիր են ստորագրել։ Հուշագիր է ստորագրվել նաև ռուսական Գազպրոմի և թուրքական Բոտաս ընկերության ների միջև։ Ընդհանուր առմամբ ստորագրվել է 8 համատեղ փաստաթուղթ։ Անկարայում երեկ կայացել է Ռուսաստանի և Թուրքիայի միջև բարձր մակարդակի գործակցության խորհրդի 5-րդ նիստը։ Այն նախագահել են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ու աշխատանքային այցով Թուրքիայում գտնվող Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Սպիտակ տան համաձայն թուրք-սիրական սահմանին ոչ թռիչքային գոտու սահմանումը չի բխում վիճակի կարգավորման շահից։ Միացյալ Նահանգները միշտ հայտարարել է, որ բաց է թուրքական կողմի հետ տարբերակներ քննարկելու համար և գնահատում է Թուրքիայի տեսակետը։ Վաշինգտոնում գնահատում են Թուրքիայի հետ ծերտ աշխատանքային կապը։ Անկարան վաղուց արդեն պնդում է սահմանի մոտ Սիրիայի տարածքում ոչ թռիչքային գոտի ստեղծելու անհրաժեշտությունը, սակայն Միացյալ Նահանգները շարունակում է դեմ արտահայտվել այդ նախաձեռնությանը, ինչը պատճառ է դառնում թուրք-ամերիկյան հարաբերություններում որոշակի լարվածության։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը կրկնել է իր մեղադրանքը, որ Մոսկվան է լիովին պատասխանատու Ուկրաինայի արևելքի ճգնաժամի համար, որի հետևանքով արդեն ավելի քան 4300 մարդ է զոհվել։ Ռուսաստանը հերքում է պատերազմին իր մասնակցությունը։ Բալթյան տարածաշրջանում ռազմական դաշինքը բազմաթիվ զորավարություններ անցկացնում, ինչը փորձագետների կարծիքով Կրեմլին հրահրելու փորձ է։ ՆԱՏՕ-ն հայտարարել է, որ արագարձագանքման ուժերը ժամանակավոր տեղակայված կլինեն տարածաշրջանում և ռազմական միավորը լիարժեք գործունակ կլինի 2016 թվականին։ Արագարձագանքման ուժերի իրական թվականակը պարզ կլինի ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարների փետրվարի հանդիպումից հետո։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման և Եվրոպայի խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը չեն բացառել Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների կիրառումը։ Նրանք համաձայնել են, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները չեն կարող թույլատրել, քանի դեռ Ռուսաստանը չի կատարել Մինսկի համաձայնագրով ստանձնած պարտավորությունը։ Ուկրաինային օգնելու հարցում Օբաման և Տուսկը նաև պարտավորվել են աշխատել միջազգային գործընկերների հետ երկրի տնտեսության կայունացման, անհրաժեշտ բարեփոխումներ իրականացնելու և երկրի արևելքում հակամարտության լուծման համար։ Դոնեցկում դեկտեմբերի 1-ից սկսել են թոշակներ բաժանել նոր ԴՆՌ բանկում։ Դոնբասի թոշակառուներն արդեն հուսահատվել էին, քանի որ Կիևը դադարեցրել էր թոշակների վճարումը դեռ ամռանը։ Կիևը շարունակում է շրջափակումը, ինչը նշանակում է, որ արտաքին աշխարհի հետ կապը Դոնբասը ստիպված է պահել Ռուսաստանի միջոցով։ Ուղևորատար երկաթգծի աշխատանքը վերականգնելու հարցը անհայտ ժամանակով հետաձգվել է, սակայն բեռնատար գնացքներ Դոնբաս հասնում են, ածուխ են բերում ջերմաէլեկտրակայաններն աշխատացնելու համար, իսկ դա նշանակում է, որ Ուկրաինայի արևելքն այս ձմեր վառելիք կունենա։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Էրեբունի բժշկական կենտրոնում դեկտեմբերի 1-ին 52-ամյակին առաջնեկին է լույս աշխարհ բերել, կին ունեցել է որդի 3 կիլոգրամ քաշով և 50 սանտիմետր հասակով։ Շուշան Հունանյանը տեղեկացրել է, որ երեխան լույս աշխարհ է եկել կեսարյան հատման միջոցով։ Այժմ երեխայի և մոր առողջական վիճակը լավ է, նրանք դուրս կգրվեն 3 օր անց։ Օրորոցի մեջ մուշ-մուշ քնած մհերը 1 օրական է։ Այս կյանքից դեռ ոչինչ չի հասկանում։ Չի հասկանում, թե ոնց է ծնողներին երջանկացրել։ Չի հասկանում, թե ովքեր են այս մարդիկ, թե ինչու են եկել, կամ տասնյակ տեսախցիկներով ինչ են նկարում։ Նկարում են մհերին, 52-ամյա Զինայդայի առաջնեկին։ Որ արդեն գիտես, որ բալիկ ես ունենալու,
փողոցումով կողքով դասում ես, անկան մեզ էլ լուրը հայտնես, ժպտում ես երեսներին, որտև դա շատ, շատ մեծ երազանք է տարիքում, անսոր իշվոր նվեր լինի կեզ։ Հղի լինելը իհարկե լավ զգացողություն էր, բայց պահպանելը մինչև վերջ, դա ահավոր սպասողական վիճակում և անընդհատ հասնես նրան, որ երբևէ քո կինը ստրես չտանի, որ այդ երեխան մինչև վերջի րոպեները իր ծննդյան օրը լինի հոգեպես հանգիստ վիճակում։ Սա ամենակարևոր իմ առջև դրված խնդիրն էր։ Մհերի հայրը 59-ամյա հրաչ է, հիմա էլ կնոջից ներողություն է խնդրում, որ մեջքով է նստել, որ մի պահ անգամ կնոջն ու բալիկին աչքա թող է արել, պատասխանում է հարցերին, խոսում ծնողական բերկրանքի մասին, ու մի պահ անգամ նախանձում կնոջը, որ երեխային գրկում ու սիրում է, նա տղային դեռ գրկում չի պահել, կնոջ նման քաջ չէ։ Իսկ չեմ արել, որտեղ կոպիտ է։ Դրանք սպասում այդ պահին, երբ պետք է ձեր ուտվին։ Կսպասեմ դրան այն ժամանակ, երբ որ ես արդեն տանը, մենք լինենք արդեն երեքով, եւ այդ զգացողությունը ես կապրեմ ուրիշ մտնոլորտում։ Այս տարիքում բալիկ ունենալը, չքան էլ ծնողը չխոստովանի, մեղքի զգացում եմ մոտ առաջացնում, որ մեծ տարիքում ես ունենում, մեծ ես արդեն, չնայած եթե երրորդն էլ աստված տար, ես չէ հրաշալի։ 48 տարեկանում է ամուսնացել Զինայդան, և բնականաբար 48 տարեկանում նա չէր կարող հղիանալ բնական ճանապարհով, դրա համար դիմել է ուրեմն ECO-ի օգնությանը, և հղությունը ընթացել է, կարելի ասել, որ հարթ, ծնվել է շատ սիրուն տղա, 3 կիլոգրամ քաշով, երեխան ակտիվը ըստ Աբգարի բալերի գնահատվել է նորմալ բալեր, բարձր բալեր։ Երևանի բժշկական կենտրոնում սա երկրորդ դեպքն է, երբ նորասնի մայրը 52 տարեկան է, հիմա էլ սպասում են 49-ամյա կնոջ ծննդաբերությանը, կրկին առաջն է կլինելու։ Արմինե Ավետիսյան, Ժիրայր Աբեցյան, Էպիկենտրոն։ Լավաշն այսուհետև մարդկության ոչ նյութական մշակույթի ժառանգության մի մասնիկն է։ Տխրության և բյուրախության սեղաններից անպակաս հայկական հացը ունի պատրաստման հատուկ տեխնոլոգիա, որը ծիսակատարության է վերածվել։ Լավաշը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում հայկականությունը ապացուցող 4-րդ գործոնն է ու հարևան երկրի հիստերիայի 4-րդ պատճառը։ Դուդուկ, խաչքար, էպոս, հիմա արդեն լավաշ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում վերջին հավելումը Հայաստանի հերթական հաղթանակներ։ Մեր նպատակը նաև միջազգային հանրությանը մեզ համար շատ կարևորագույն, մեր ինքնության համար շատ կարևորագույն տարերի վրա ուշադրություն բևեռելն է, մշակութային ճանաչողությունը ավելացնելն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն մշակութային արժեքների ազգային պատկանելություն չի գրանցում, դրա հետ կապված ավանդույթներն ու դրսևորումներն են հայկական։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կայքէջում հիմնական մնայուն կետ այն, որ լավաշը ներկայացված Հայաստանի կողմից։ Մշակույթի նախարարությունն ու ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովը լավաշի հարցում իրենց առաքելությունն 99%-ով կատարած են համարում։ Մի տոկոսը, որ ներվերը հանգիստ չէր մեր։ Նյարդայնանալու պատճառը հարևանների խուճապն էր։ Տարածաշրջանում ոչ թե լավաշ, այլ բլիթ թխողները շատ են, ինչպես և ամբողջ աշխարհում, Ֆիլիպիններից մինչև Արգենտինա։ Առաջի նամակը այս հարցի վերաբերյալ ստացվել էր Իրանի Իսլամական Հանրապետության Հանրագիտարանի կողմից, քննարկելով լավաշի պատկանելությունը։ Իրանը պաշտոնապես չարձագանքեց հայկական հայտին, մինչդեռ Թուրքիան ու Ադրբեջանը հարմարառիթը բաց թողնել չէին կարող, բողոք են ուղարկել ՅՈՒՆԵՍԿՕ, սակայն կարճ ժամանակ անց խանդոտ հարևանների մտադրությունը պարզ է դարձել, մոտ ապագայում պատրաստվում են նմանատիպ հայտ ներկայացնել։ Սա արդեն բացահայտեց իսկապես կոմիտեի անդամների համար Ադրբեջանի իրական նկարտումները։ Ազգային զեկույցի ներկայացումը պակաս աղմկոտ չի անցել, ադրբեջանցիներին հուզել է հայկական պետության հիշատակումն ու հայկական հետքի ոչնչացման փաստը։ Ադրբեջանցի հարևանները բարձրացրեցին մեծ կամպանիա, բողոքելով Արցախի հիշատակման և Ջուղանախիջևանի հիշատակման կապակցությամբ։ Ընտրաշավի կանոններով, մինչև որոշման կայացումը հանձնաժողովը հայկական լավաշ չի համտեսել, սակայն առանց լավաշի հյուրասիրության մեր պատվիրակության անելիքը կիսատ կլիներ։ Մենք չենք կարող դիմանալ և տարել էինք մեր հետ լավաշ ծանրաբեռնված ձևով, և ուրեմն իգնայք օգնեցին, հետո բոլորը համտեսեցին և շատ հավանեցին և չփոշմանեցին։ Տաթև Դանիելյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։
Հայկական խոհանոցը լավագույնն է աշխարհում, դա ապացուցել է գեղեցկուհի հրուշակագործ Վերա Հովանեսյանը նոյեմբերի 22-ից 26-ը Լյուքսեմբուրգում անցկացված խոհարարների աշխարհի գավաթ միջազգային մրցույթում։ 60 երկրից ավելի քան 1000 անհատ խոհարարների եւ 105 ազգային երիտասարդական թիմերի մասնակցությամբ կայացած մրցույթում Հայաստանը ներկայացնող Վերա Հովանեսյանը հաղթել է արժանանալով ոսկե մեդալի։ Տարել ենք մեր հետ երկու գործ, որից մեկը իմն էր, մեկը քրոջինս։ Երկուսը արդեն պարզ է, որ ոսկե մեդալ ստացանք, ճիշտ ասած շատ դժվարությամբ տարանք, ճանապարհին ինչ-որ մասեր ջարդվել են, ընդեղ վերանորոգել են, քանի որ պատրաստած արդեն տանում ենք ընդեղ։ Իմ կոմպոզիցիան կատուներ էին, որ անվանել եմ երեք մուշկիտյոր, իսկ ռենայինը ձկներ էր, որը անվանել է կարնավալ։ Տարբեր երկրներից, թե ժյուրիներից հրավիրել են իրանց, որ գնան իրանց մոտ մաստեր կլասներ անցկացնեն, իրանց տեխնիկան սովորացնեն, թե ոնց են սարքել կատուները ու ձկները, որտեղ բարդ տեխնիկայից էր կազմված ու երկու ամիս աշխատել էին։ Տեքստիլ արտադրության տարբեր կառույցներ մի տանիքի տակ 2014 թվականի ամռանը ստեղծված Ալեքս տեքստիլ ընկերությունը շուտով Հայաստանում ստեղծելու է մոտ 2500 աշխատատեղ գործարկելով գուլպայի, սվիտերի, գունավոր թելերի տարբեր տեսակի կտորի արտադրամասերը։ Արդեն ներկրվել են գուլպայի համար նախատեսված իտալական գործող մեքենաները, դրանք կսկսեն աշխատել արդեն հունվարին։ Իտալական Լոնատի ֆիրմայի մեքենաները համարվում են աշխարհում լավագույն տեխնոլոգիաներ, գործելով որակյալ եւ յուրօրինակ գուլպաներ։ Ալեքս տեքստիլը ստեղծվել է մոտ 6 ամիս առաջ եւ այսօր հասցրեց ամբողջությամբ նորոգել արտադրամասը եւ Իտալիայից ներկրել գուլպա գործող մեքենաներ։ Այսօր մենք ականատեսենք մի մեծ խոշոր ներդրումային ծրագրի, որը կատարվում է Ալեքս տեքստիլ ՍՊ-ի կողմից։ Դա տեքստիլի ոլորտում ներդրումային ծրագիր է, որը միտված է վերականգնելու երբեմնի մեր երկրի հեղինակությունն ու համբավը, որը ունեցել է տեքստիլի եւ տրիկոտաժի բնագավառում։ Մեր աշխատողները երեք վերադարձան Իտալիայից, որոնք գնացին, վերապատրաստվեցին, որակավորման դիպլոմները ստացած վերադարձան, բայց պետք է գան կարգավորումներ անեն իտալացիները վերջնական մեր մեքենաների։ Տեղական արտադրանք բարձր որակ եւ մատչելի գին, սրանք են նորաբաց ընկերության գլխավոր նպատակը։ Ալեքս տեքստիլի գուլպաների 1200 քառակուսի մետր տարածքով արտադրամասի ներդրումային ծավալը կազմում է մոտ 2 միլիոն եվրո։ Այնտեղ կաշխատի 250-ից 300 մարդ եւ պարբերաբար սպառողին կներկայացվի նոր տեսականի։ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից տարվող քաղաքականությունը մեզ համար նպաստավոր պայմաններ է ստեղծել ներդրումներ կատարելու եւ արտաքին շուկա դուրս գալու համար, խոսքը Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների բազմամիլիոնանոց շուկայի մասին է։ Այս պահին արդեն մենք նախնական պայմանավորվածություններ ունենք, մենք պատրաստվում ենք, որ բացմանը մեր մոտ ներկա են լինելու թե ֆրանսիացիները, թե ռուսները, որոնք որ սպասում են, որպեսզի մեզ պատվերներ տան։ Ընկերության տնօրենը շեշտում է, չնայած մեքենաները հագեցած են նորագույն տեխնոլոգիաներով եւ ավտոմատացված են, բայց հնարավոր չի ամբողջությամբ բացառել մարդկային գործոնը։ Գուլպայի արտադրության շենքի նորոգումը ավարտված է եւ արտադրամասերը շուտով լեցուն կլինեն աշխատատեղերով։ Գուլպաների արտադրություն, կտորի արտադրություն, մեծ կարի արտադրություն եւ թելերի ներկում, սվիտերների գործելու արտադրամաս։ 2500 մարդ առաջիկա 2 տարվա ընթացքում ոչ միայն կապահովի մշտական աշխատանքով, այլև կստանա այսօրվա սոցիալական պայմանները լիովին բավարարող աշխատավարձ։ Կառուցման ակտիվ փուլում են կարի եւ սվիտերի արտադրամասի շենքերը, իսկ Ալեքս տեքստիլի գործունեության գլխավոր ոլորտն ապահովող կտորի արտադրամասի 15000 քառակուսի մետր տարածքով շենքը կնորոգվի 2015 թվականի գարնանից։ Ներդրումների այս ծավալը հնարավոր դարձավ հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի տարած տնտեսական քաղաքականության շնորհիվ։ Տեքստիլ արտադրության ոչ միայն Հայաստանի, այլև տարածաշրջանային հսկան ստեղծելու համար ներդրվելու է 15 միլիոն եվրո։ Արմավիրի մարզի Հացիկ գյուղի դպրոցի աշակերտները այսուհետև ինֆորմատիկայի, պատմության, աշխարհագրության եւ այլ առարկաների դասընթացները կարող են անցկացնել նորաբաց ստեղծագործական կենտրոնում։ Վիվասել MTS-ի ջանքերով շահագործման է հանձնվել հերթական դասասենյակը։ Վիվասել MTS-ի եւ Հայաստանի Մանուկների հիմնադրամի գործողության շնորհիվ բացվել է 4-րդ ստեղծագործական կենտրոնը։ Արմավիրի մարզի Հացի գյուղի դպրոցում բացված ստեղծագործարանը հագեցած է էլեկտրոնային գրատախտակով, համակարգիչներով եւ կողիքով։ Հացի գյուղը համալրել է Սարդարապատ, Վանանդ եւ Արտենի գյուղերի շարքը, որտեղ արդենից գործում են ստեղծագործարանները։ Գյուղապնակ երեխան ալ իրավունք ունի ապրի եւ ստանա եւ ունենա ինչ որ քաղաքապնակ երեխան
ունի կամ իրեն հասնում է։ Եվ հատկապես երբ որ մենք խոսում ենք կրթության մասին, ինքն էլ իրավունք ունի ստանա այն համապատասխան կրթությունը, որ իրեն կպատրաստի աբակայում ավելի պատրաստ լինի կյանքի որոշ դժվարությունները հաղթահարելու համար։ Հայաստանի մանուկների հիմնադրամի գործադիր տնօրեն Անուշ Եդիգարյանը կարծում է, որ այստեղ դասընթացներ կարող են անցկացնել գրեթե բոլոր առարկաների ուսուցիչները։ Էլեկտրոնային համակարգի միջոցով երեխաները ավելի մեծ հետաքրքրություն կցուցաբերեն ուսման նկատմամբ։ Հիմնելով ստեղծագործական դպրոցում, գյուղական դպրոցում, մենք կարողանում ենք մի միջավայր ստեղծել, որ երեխաները ավելի մեծ հաջիքով, ավելի մեծ խանդավառությամբ, ուրախությամբ են կարողանում դեպի գիտելիքը գնալ։ Տեխնիկային տիրապետելու և դասընթացներն անցկացնելու համար Հայաստանի մանուկների հիմնադրամը ապահովել է նաև ուսուցիչների վերապատրաստումը։ Ունեմ անգլերենի խմբակ և շատ բարձր արդյունավետությամբ մեկ տարվա ընթացքում, որը դպրոցի իսկական օտար լեզուն գերմաներեն էր, մեկ տարվա ընթացքում շաբաթական երկու ժամ պարամունքներ անելով երեխաներն այսօր կարողանում են միմյանց հետ շփվել լրիվ անգլերեն լեզվով։ Վիվասել MTS-ի և Հայաստանի մանուկների հիմնադրամի գործակցությունը շարունակական է լինելու և միտված գյուղերում նոր արար տեխնոլոգիաների ներդրմանը։ Սիրան Ոսկանյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Դեկտեմբերի 2-ին Գյումրիում Բիլայնը վերաբացել է վաճառքի և սպասարկման նորոգված գրասենյակ։ Գորկու 65 հասցեում գտնվող գրասենյակը 2014 թվականի ընթացքում նորացված Բիլայնի վաճառքի ու սպասարկման 13-րդ կենտրոնն է։ Դեկտեմբերի 2-ին Շիրակի մարզի Գյումրի քաղաքում Բիլայնը վերաբացեց վերանորոգված վաճառքի և սպասարկման գրասենյակ։ Գորկու 65 հասցեում գտնվող գրասենյակը 2014 թվականի ընթացքում նորացված Բիլայնի թվով 13-րդ վաճառքի ու սպասարկման կենտրոնն է։ Сегодня мы представляем наш новый офис в Гюмри. Мы очень гордимся тем, что Մենք այսօր ներկայացնում ենք մեր նոր գրասենյակը Գյումրիում։ Հպարտ ենք, որ Բիլայնի այս գեղեցիկ գրասենյակը, որ իրականում ամենագեղեցիկն է Հայաստանում, բացվում է։ Ներկայացնում ենք մեր կազմակերպության նոր ու հարմարավետ գրասենյակը։ Սա մեր գյումրեցիների կյանքը դարձնում է ավելի լավ ու հեշտ։ Առավելագույնն ենք անում մեր հաճախորդների համար։ Գրասենյակի բացման հանդիսավոր արարողությանը հրավիրված են Գյումրու բնակիչներ։ Հյուրերի համար կազմակերպվել է ժամանցային ծրագիր ակցիաներով, մրցանակների խաղարկություն, օգնվերներով և երեխաների հյուրասիրությամբ։ Ավանդական քաղաքներում, ավանդական քաղաք, որտեղ դարերի հետ խոսող քարեր կան, նորույթը իհարկե շատ ավելի սիրուն է դիտվում։ Նոր քաղաքներում ամեն ինչը նոր է, այնպես որ հնի ու նորի հագադրություն չկա, իսկ իմ քաղաքում կա արժեկավոր հնի և իհարկե շատ գեղեցիկ նորի համադրություն, ոչ թե հագադրություն։ Եվ այսօր անչափ գեղեցիկ է, այստեղ միայն գիտե ինտերիերը գեղեցիկ է, սպասարկում էլ անպայման պիտի հարմարավետ լինի այդ ինտերիերին, և ներս մտնողն էլ պիտի հարմարվի այդ գեղեցկության, այսինքն սա իր հետ բերում է նաև ժամանակակից ստացիրագություն և քաղաքակրթություն։ Բարեկիչ կմուծեն, բայց կոնտակտում է շատ ստանան։ Ճիշտ է, թե ճիշտ չէ։ Մեզ որ բոլորն է գոյեն, մեր ես Գյումրվա ժողովուրդը, բոլորն է գոյեն Բիլայն, իսկ քանի օրը ռեկլամներն են կան կուտանում, հիացած կնայեմ ես։ Բիլայնը հպարտանում է բաժանորդների սպասարկման իր ցանցով, որ մի դեպ ամենազարգացածներից մեկն է երկրում։ Շիրակի մարզում գործում է Բիլայն վաճառքի ու սպասարկման 8 գրասենյակ։ Ընդհանուր առմամբ Հայաստանի տարածքում գործում է Բիլայնի 363 վաճառքի դիլերական կետ, որոնցից 54-ը Շիրակի մարզում։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Գյումրի, Էպիկենտրոն։ Հիմնական թողարկման համար պատրաստել էինք այսքանը, ստուդիայում աշխատում էր Լիլիթ Աղբալյանը, ցտեսություն։ Ցանկանում եք տեղադրել ջերուցման համակարգ, սակայն գումարը չի բավարարում։ Այս առաջարկը հենց ձեզ համար է։ Նորտուն խանութների ցանցից գնեք ապարիկ ջերուցման համակարգ Fondital իտալական կաթսայով և Imas իտալական մարտկոցներով, ամսական վճարելով սկսած 14,900 դրամից։ Բայց սա դեռ ամենը չէ։ Տեղադրեք ջերուցման համակարգ մինչև դեկտեմբերի 15-ը ու կստանաք նաև հաճելի անակնկալ։ Նորտուն, ջերմություն ձեր ընտանիքում։